Նիկոլին ընդունելությունը աննախադեպ էր եւ ասեմ, թե ինչով։ Երբ Հայաստանի ղեկավարն այցելում է Ռուսաստանի Դաշնություն, իշխանական, պետական մամուլում հոդվածներ են հրապարակվում երկու երկրների առևտրային տնտեսական կապերի մասին, աջակցությունների մասին, արտաքին քաղաքական համագործակցության մասին, ռազմավարական գործընկերության, զենքի տրամադրման եւ այլնի մասին։ Այս անգամ Նիկոլին այցին ընդառաջ հրապարակում էր Նիկոլի սկանդալների մասին, մարդկանց վրա մատ թափ տալու մասին, վատ բառապաշարի մասին, եկեղեցու նկատմամբ գրոհի մասին, քաղբանտարկյալների մասին։ Արդեն հասկանալի էր, որ այս այցը փորձություն է նրա համար լինելու եւ ասեմ, որ այդ փորձությունը եւս նա պատվով չտարավ։ Ինչպես ասում են, գցեց ոտքին։ Այս մարդը այն բոլոր քննադատությունները, որ այստեղ հեռվից հեռու ինքը թիմակիցները ուղղում են Ռուսաստանի Դաշնությանը, ուղիղ ասած, նստեց ու սկսեց մեղադրանքներ տեղալ հենց այն մակարդակով, ինչպես որ այստեղ իրեն պահում է լարված պահերին։ Գուցե վրան ազդեցին բողոքի ակցիաները, գուցե վրան ազդեցին ռուսական մամուլի հրապարակումները իր դեմ, բայց այն պահվածքը, որ նա ունեցավ, չի կարող մեզ վրա չանդրադառնալ խիստ բացասական իմաստով։